Այսօր լրանում է սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան 58-ամյակը. Արցախյան պատերազմի զուգահեռ Վազգեն Սարգսյանը կարողացավ հիմնադրել հայկական զինված ուժերը. Նա 1992 թվականին հերոստաուղերձով դիմեց և ստեղծեց 500 անձից բաղկացած արծիվ մահապարտների հատուկ նշանակության գումարտակը. 93-ին ստեղծեց երկրապահ կամավորների միությունը. 91-ից 92-ին նա պաշտպանության նախարար էր, հետո նույն պաշտոնին վերադարձավ 95 թվականին. 4 տարի անց Վազգեն Սարգսյանը նշանակվեց Հայաստանի վարչապետ. Հոկտեմբերի 27-ի իրադարձություններից հետո Վազգեն Սարգսյանի հարազատ գյուղում հիմնադրվեց նրա անվան տուն-թանգարան։ Ինչ կա այնտեղ? Առաջարկում ենք դիտել post-factum-ի հեռուստատեսային շրջայցը, ինչ կա այնտեղ և ինչ նշանակություն ունի այդ թանգարանը։ Սպարապետի թանգարանը սկսվում է ձախ մասից, այստեղ գտնվում է սպարապետի մանկության տարիների իրերը։ Սա սպարապետի օրոսն է, որը պատրաստել է նրա հորեղբայր իր սեփական ձեռքերով։ Վազգեն Սարգսյանը հորական և մորական կողմից առաջին թորն էր, հետևաբար նրան ամենաշատն էին սիրում։ Այս հատվածում Վազգեն Սարգսյանի պատանեկության ավելի շուտ դպրոցական տարիներից և մանկությունից սկսած բոլոր իրերն են։ Սրանք այն հասերն են, որի մեջ սպարապետը մանկության տարիներին հաց է կերել։ Սա սպարապետի շախմատն է գրպանի, որ ամեն անգամ ճամփորդելուց ունեցել է իր գրպանում և այսպես ասած զբաղվել է։ Իսկ սա սուրճի բաժակն է, որը գնել է իր առաջին հոնորարով և նվիրել իր մորը։ Թանգարանի մյուս հատվածում այն նվերներն են, որոնք սպարապետը ստացել է իր գործնայության ընթացքում։ Պաշտպանության նախարարի պաշտոնում Վազգեն Սարգսյանի առաջին այցը Չինաստան էր։ Այդ ժամանակ նրան նվիրեցին մի քանի նվերներ, որոնց մի մասը հենց այդ ժամանակ նվիրեցին, մյուս մասը դեսպանները բերեցին։ Սպարապետի 40-ամյակի առիթով նրա ընկերները նվիրեցին նրան Նոյան Տապանի այս մակետը, որը հատկապես շատ է սիրում սպարապետը։ Սպարապետը հատկապես հայկական կերակրատեսակների սիրահար էր։ Այստեղ գաթաներ են, որը մնացել է հոկտեմբերի 27-ի առավոտվանից Հրազդանի կիրճում գտնվող առանձնատնից, այս գաթայի մնացորդները բերվել է այստեղ և դարձել թանգարանային նմուշներ։ Սա էր սպարապետի Քուրկիկ Ջալալինը, որը նրան նվիրել են 1992 թվականի նրա ընկերներից Վարուժան Գնունին, և այս մեքենան հենց առաջին օրվանից դրվել է պաշտպանության նախարարության հաշվեգշրում որպես ծառայողական մեքենա։ Բայց իրականում թանգարանը այստեղ չի վերջանում։ Իրական թանգարանը նրա մասին հիշողություններն են և նրա գործը։